Մի բան արա էլի, Սերժ Ազատիչ ջան։ Նիկոլ Փաշինյանի 83%-անոց ռեյտինգի ժամանակ լինել ընդդիմադիր ուժ, դա անեծք է։ Ալեն Սիմոնյանը, նայելով ընդդիմադիրներին, ասա՝ «Վարա, ինչի եք ինձանից պրեմիա ստանում»։ Ռուբեն Ռուբինյանը իմ կալիբրի չէ։ Ընտրվել էի, հետո էի իմացել ինչքան է պատգամավորի աշխատավարձը, գազան պայքար ա գնում քաղաքական կենդանիների միջև։ Ժողովուրդը հասկացավ, կա Նիկոլ Փաշինյանը և կա ուժ, որը մոտ ա նրան հանելուն, չէ, մոտ ա։ Այսինքն նրանք, ովքեր վախենում են, նրանք հետ կգան, բայց մեր ընտրողներն են, գնում են ընտրում Նիկոլ Փաշինյանին, որ նրանք հետ չգան։ Վիկտոր Դալակյանը մեր քաղաքական համակարգի ամոթներից է։ Ինքը Սերժ Սարգսյանի թիմակիցը լինելով, գնացել է Սերժ Սարգսյանին դիմել, էլ դատախազություն, էլ դատարան, էլ ուր ասես։ Մի տեղ ինձ կարենային տենց ֆիքսեին, բա մի բան, դա հայկական ժամանակի են հոդվածներ։ Խելագար եք դուք, չկա նման բան։ Արմլու լրատվականի հաղորդումը «Ժողովրդի հարցերը» դիտեք երեքշաբթի օրը նոյեմբերի 18-ին ժամը 21:00-ին։